Մեր տնկած ծառերնը ոչ միայն նուր են պատրաստում, այլև նուր են կաճեցնում։ Իսկական ու կերամիկական նռները մեկ վայրում։ Կադրում խեցեգործամուսիններ Շահեն ու Քրիստինեն են, ինչպես այգու մշակման, այնպես էլ խեցեգործության ու արվեստի ուղին միասին են անցնում։ Շահեն վարպետս է, իրենից եմ սովորել, արդեն 10 տարի է խեցեգործությամբ ենք զբաղվում միասին։ Ինքը անվերջ մի աշխարհ է, որտեղ կարող ես եւ անսահմանափակ հնարավորություններով կարող ես աշխատել, ստեղծագործել։ Սա մեր հանդիպումն է ստեղծագործական։ Սեփական տունն արվեստանոցի վերածած ամուսինները Բեյրութից Հայաստան են տեղափոխվել 2017-ին գեղանկարչական աշխատանքների հետ, համադրելով հայկական զարդանախշերը, ստեղծում են կերամիկական տարբեր նմուշներ, որոնք կիրառելի են Առօրյայում։ Սա բաժակը ստանալու գաղափար է, այսպես, եւ տագի մասն էլ, ուրեմն, որ սա այսպես միանում է իրար։ Կավից պատրաստված կաղապարներով նմուշների ծավալային պատկերի ստացում, ավազաթղթով մշակում, թրծում, ջնարակապատում եւ նորից թրծում։ Պրուտչեն կոչվող արվեստանոցի խեցեգործական նմուշները մինչեւ ավարտուն տեսքի գալը այս փուլերն են անցնում։ Այս ծաղկամանները, օրինակ, համար դեկորատիվ ծաղկամաններ են, որտեղ պետք է ջնարակապատվի։ Սա առաջին էտապն է։ Թրծումը գալի, երկրորդը ջնարակապատում նորից թրծում է։ Բաժակներ, բնակներ, միջնադարից մեզ հասած չարխափաններ ու դեկորատիվ ծաղկամաններ։ Բրուտշենում ստեղծվող խեցեգործական նմուշները բազմազան են։ Երկարամյա աշխատանքի ընթացքում Շահե Հարությունյանը նաև սովորել է կերամիկական նմուշների համար կիրառվող ջնարակներ պատրաստել։ Մետաղային օքսիդները խառնելով թափանցիկ ջնարակի հետ ստանում է տարբեր երանգներ։ Այս կանաչավուննա ոչ կարմիրները, կապտավուն գույները համարյա կրեթե ես եմ ստացել, ստանում եմ կոբալտի օքսիդից և բրինձի օքսիդից, իրար հետ միախառնելով, այսինքն տարբեր աստիճանների չափերով, այս գույներն են։ Արվեստանոցից զատ Շահե Հարությունյանը հյուրերի համար ստեղծել է հետաքրքիր անկյուն, որտեղ ներկայացված են բացառապես իր գեղանկարչական աշխատանքները։ Մեր արվեստանոցին գից կա այս ցուցասրահը, որ կոչվում է Գյուվդերի անվան, Գյուվդերը լիբանանահայ նկարիչ է, ցուցադրված են իմ գեղանկարչական գործերը։ Պամբասող կանայք դաթար արվեստանոցում հավերժական մեղեդիներ եւ արվեստի այլ գործեր փոքրիկ ցուցասրահում մեկտեղվել են հատուկ նպատակով։ Բեյրութում 4 անհատական ցուցահանդես ունեցած արվեստագետը ուզում է ցուցադրություն ունենալ նաեւ Հայաստանում։